թե ինչ մակարդակի են ասում եւ ով է ասում։ Հիմա այս երևույթները մենք որ նայում ենք, ինչ որ ասել են, դա այն է, ինչ որ ազանում հենց նույնիկ Ադրբեջանը մերժեց, չէ՞, մեզ միջև է դերին բացատրում, որ կազանում այս փաստաթուղթներ դրած, եւ փաստորեն 11 թվականին Ադրբեջանը մերժել է։ Եթե Ադրբեջանը ինքն է մերժել այս թուղթը, այս ինչ է դարձել, հիմա ինքը համաձայնվել է 11 թվականից մինչև 16 թվականը իրենց ասած օրակարգով իրենք պատերազմում ինչ-որ հաջողություններ են ձեռք բերել ու դրանից հետո համաձայնվել են նրան ինչին, որ մերժել են։ Իսկ թվում է այստեղ մենք պետք է մի քիչ ճիշտ հասարակենք, թե լավ, երբ որ իրենք ասում են, ի՞նչ են իրենք ասում, դրաման եմ ասում, որ սա շատ հաշվարկված մի արտահայտություն է, որը փորձեցին մեր մոտ մեր իրական խնդիրներից մեր շեղումները տանել։ Այսպես մենք պետք է ավելի դիտակից ընենք եւ ավելի թույլ չտանք, որ ներթափանցեն, իսկ թույլ չտալու ներթափանցելու մի տարբերակը նաեւ, որ հարձակողական խնդիրներ մենք պետք է ունենք, ոչ թե պաշտպանական։